մարտանցից Արտաշյան արվեստի կենտրոնում մեկնարկեց արվեստի ծիական հանդիպումների շարքը, նախատեսված դպրոցահասակ երեխաների եւ նրանց նեոների համար։ Շարքը ընդարձակի աջակիցն է Երևանի պետական կոնսերվատորիայի երաժշտական բնութագիտ կրթական ծրագիրը։ Շարքը վարում է երաժշտագետ Արմեն Բուդաղյանը։ Հիշեցնեմ, որ ծրագրի գործընկերն է Armen Budaghyan-ը Beeline ամբրանքանիշով։
որի հենված է արձանը, որովհետև դա կարևոր մի մասն է արձանի։ Այդպեսեք մեծը նկատել էր, երեխան ավելի շուտ չէ, երեխաները ավելի շուտ վազվզում են արձանի շուրջը, մենք կարող ենք տեսնել այն պատկերը, որտեղ երեխաները ուրախ-ուրախ վազվզում են արձանի շուրջը, կարող ենք ցույց տալ, խնդրում եմ։ Ահա, եսե արձանն երեխաները ուրախ վազվզում են, ուշադրությունը չեն դարձում, բայց ուշադրություն դարձում, այս մեծ քարը, որը նրա սեղանն է, հենվում է երկու ավելի փոքր սյունակների վրա, դա ճարտարապետության նշան է, երբ սյուն, որի վրա հորիզոնական դրված է երրորդ մեծ սեղանը, այսպես է պատկերված այստեղ։ Եղիկ ջան, որ գնալու լինեք տուն, մի հատ մոտեցեք այդ արձանին, բոլորը անցնելու են այդ արձանի մոտով, ոնց որ դա մեր սեփականությունն է այդ արձանը, չէ՞, կասկադ, գեղեցիկ արձան, եւ մոտեցեք, փորձեք ձեռքով շոշափել այդ քարը, զարմանալի ձևով հղկված է այդ քարը, թվում է, թե մարդու ձեր չի դրան իսկական շոր է, բայց քարից է պատրաստված, եւ Չարենցի խոսքերն են այստեղ, նա տեսել է երևի արևային մի քաղաք, Չարենց այդպես է ասել Թամանյանի մասին, եւ Թամանյանը պատկերացնում է ինչպիսի մեծ քաղաք է դիտել, իսկ այն ժամանակ Երևան քաղաքը փոքր էր եւ նոր-նոր կառուցվում էր այդ գեղեցիկ շենքը, որը մենք անվանում ենք օպերային թատրոնի շենք, եւ որի քանդակագործը եղել է Ալեքսանդր Թամանյանը։ Մենք կարող ենք դիտել մի նկար, որտեղ շենքի շինարարությունն է ցույց տվել։ Այն գեղեցիկ շենքը, որ մենք այսօր անցնում ենք ավտոբուսով, տրոլեյբուսով, մարշրուտկայով, ասում ենք, դե օպերայի շենք դայերի։ Մի ժամանակ այս վիճակում էր, նոր-նոր կառուցվում էր, քարերը թափած, չորս կողմ ուղղ վաստակներ կապած, բարձրացնում էին գեղեցիկ այդ քարերը եւ շարում, եւ հիմա մենք տեսնում ենք օպերային թատրոնի բոլորովին այլ տեսք, խնդրում ենք։ Եսեք փոքրիկ տնակներ Երևանի և դրախոնի վրա, որպես մի հսկա, այդ գեղեցիկ շենքն է, որի հեղինակը ով է, Ալեքսանդր Թամանյան, ապրես, շատ ես ասում։ Մեր օպերային թատրոնի այսօրվա տեսքը մենք տեսնենք դեսեք, տեսեք բոլորին ծանոթ է այդ շենքը, շատ-շատերը հրապարակում լինում են, անցնում են, հիմա այնտեղ զանազան զվարճալիքի համար հարիքներ, հեծանիվներ, զանազանվան են։ Այս շենքն է հիանալու կարույց, որ ստեղծել է Ալեքսանդր Թամանյանը։ Եվ այդպես է արքիրը, կասկադը նայում է ճիշտ Ալեքսանդր Թամանյանի արձանը։ Թամանյանի արձանը, եթե գլուխը բարձրացրեց, ուղիղ նայում է օպերային թատրոնին, ինչքան գեղեցիկ է մտածված այդ բանը։ Եվ մի հարց է ես տեսնում, արդյոք մենք գիտենք, ով է քանդակել այդ արձանը։ Արձանը Թամանյանին է պատկերում, բայց ով է այն քանդակագործը, որը ստեղծել է այդ արձանը, որը իր հատիչով, մի հատ, որևէ մեկը գիտի նրա անունը։ Գիտեք, զարմանալի է, ես գալուց հարցրեցի, մենք ունենք հսկիչ էստեղ, միլիցիայից գեստով, ասի այդ ու արձանն է, ասի չգիտեմ, իսկ ով է ստեղծել այդ արձանը, էլի ասումը չգիտեմ։ Արտաշես Հովսեփյան, մի քանդակագործ, կհիշենք անունը, լավ, չհիշենք, ամենանդեպս հիշենք, ինչքան լավ է, որ Արտաշես Հովսեփյանը կարողացել է կերտել այս արձանը։ Մենք պետք է շնորհակալություն ասենք մեր բալիկին, նրա մայրիկին, եւ մենք բեմ ենք հրավիրում արդեն կենդանի կատարման մեր սիրելի երգչուհի Աննա Մայիլյանը, որևէ մեկը մեզ օգնի ծանոթ երգչուհի չունեի, այդպես դասավորում ես դաշնակահարուհիների ծանոթ, իսկ դու ծանոթ երգչուհի ունեիր փոքրիկ, չէ, այդ Աննա Մայիլյանն է, դու կարող ես մոտենալ և մոտիկից հայտնել հիանալի երգչուհին, մենք կարող ենք
եւ եղել է շատ երկրներում, մեջերս ոչ էլ չի վերադարձել։ Ես այսպես խոսում եմ, ես ֆուլ եմ, ոչ էլ չեմ Thank you.